Երկրից իվ մեկ տոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ 1991 թվականին Նշան Մկրտչյանը հոր խորհրդով առանձնացավ հայրական ծխից, որպեսզի հետագայում ունենա իր սեփական օջախը։ Տուն շինեմ, առանձնանամ, ապրեմ։ Մինչև առեսօր ես այդ տնամերձը չունեմ։ Մոտ 30 տարի է, ինչ Նշանը պայքարում է, որպեսզի սեփականության իրավունք ձեռք բերի Մղչյան գյուղի այն հողատարածքի նկատմամբ, որտեղ արդեն կառուցել է իր փոքրիկ կացարանը։ 30 տարի չեմ կարողանում սեփականություն հաստատվի։ Գարուն աշուն այդտենց խաբելով մինչև առեսօր ընձի այդ օրին հասել։ Սակայն ընտանիքում առկա հոգսերը այսքանով չեն ավարտվում։ 40 տարեկանում կատարվեց Նշանի ու Մարիամի բաղձալի երազանքը, ծնվեց նրանց արու զավակը եւ արդեն 10 տարի է ծնողները մտահոգված են որդու առողջական խնդիրների լուծմամբ։ Երկար սպասված միակ որդուս մոտ բժիշկները հայտնաբերեցին մանկական ուղեղային կաթվածք։ Երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում կլսենք Նշանի ու Մարիամի անցած ուղու դժվարությունների, հաղթահարած ու հաղթահարվող խնդիրների մասին։ Անցյալ անկատար, կիսաբաց լուսամուտներից ներս։ Խնդիրները լուծելու համար ընտանիքում որոշեցին առանձնանալ, բայց դա միայն ավելացրեց այն խնդիրները, որոնք առանց այդ էլ կային։ Դիմավորենք մեր այսօրվա տաղավարում Նշան Մկրտչյանն է։ Երեկո պարոն Նշան, ինչպես որոշեցիք, որ պետք է առանձնանաք հայրական տնից, ունենաք ձերը, որոշակի պլաններ ունեիք, կարծես։ Հայրիկս, դե մենք երկու ախպեր հայրական օջախում էինք, մեծը ես էին։ Հայրս իմանալով, որ պետք է տնամերձ բաժանվի 91 թվականին, հայրս խորհուրդ տվեց, ասեց Նշան ջան, արի գնանք դիմում գրենք, ծխից բաժանվի, որ քեզ 1000 մետր տնամերձ տան։ Ես արդեն նպատակ կար ամուսնանալու, ամուսնացամ, գնացինք դիմումը գրեցինք, պարոն Մուրադյան, հույսով, որ պետք է տնամերձը տան։ Երբ ստացաք։ Կողքից տեսանք այդ տնամերձները, ուրիշները ստացան, գնացինք, որ հերթ եմ կային, նայում եմ ուրախությունից։ Պաստորին այն ստացված, որ իմ դիմումը չկար արդեն։ Ինչ էր եղել ձեր դիմումի հետ։ Կանչին ասին արի մի հատ էլ նորից դիմում գրի։ Գնացի ասի այդ ո՞նց է լավ, այդ սաղի դիմումները կա, իմը չկա։ Ինչքան ժամանակ էր անցել արդեն ձեր դիմումից։ Մի տարի։ Դե ճարը հայտված, որ չկա, չկա։ Գնացի մի հատ է գրիմ, արդեն ես ընգամ աջորդային սիստեմի կարգով։ Այդտենց իմ տնամերձը չտվեցին։ Եկեք տեսնենք հիմա ինչ հողակտորի մասն է խոսքը, ի վերջո հատկացրեցին, բայց ինչ հողակտոր։ Այս չոր խոտերը ինչ երևում է, այս հենց իմ սահմանը, զաբորը ստեղով ու հետևի մասով մի քիչ տեղ։ Էդի իմ հողատարածքն է։ Ինչի համար չեմ մշակում, որովհետև հիմք չեմ տեսնում ստեղ, արտիզան ծակելը 2-ից 300 000 դրամ արժեք ունի։ Ես էս ծախսը անեմ։ Բա որ հանգարց ուրիշը գա ասի, «Էս իմ հողամասնա չանեիր, այդ գումարն ինձ ով է տալու»։ Թեթևակի այսքան տեղը որպես սիրունության ծաղի կա դրե, ստեղ նարգիզներ է, ես էլ երեսի զորո շոչի կա դրած, կրանչի ջրով մի սթից ջրում ենք, այնքան որ չփչանա դրա։ Դրա համար ոչ մի բան իմ սիրտը չի կպնում այս հողի վրա, որ ոչ մի հիմք չունեմ։ Ճարս կդրված օրավարձով գործելու այդում 5000 ամի, 3000 ամի այս գործ։ Ես չեմ նստում տունը, սպասեմ, որ ինձի բերեն օգնություն տան, որ ես իմ երեխուն պահեմ։ Ինչպես ժողովուրդ է ասում, որն է պատճառը, որ ձեր սիրտը կախ է այս հողակտորի հետ կապված։ Հրաշ ջան, ես զուտ այդ տնամերձի պահը, որ ասենք ես ինչ էլ որ անեմ, ես այդ տնամերձի վրա հիմք չեմ տենում։ Փաստաթուղթ չկա։ Ինչ ես ես պատասխանում, ձեզ տրամադրած, ձեզ այս հողակտորը տրամադրած համայնքապետարանը։ Ձեր համայնքապետարանը մեռա մեթալ գալով, ոնցի թղթերը ուղարկել եմ քաղաք, պատասխանը քաղաքից պետք գա, մեր գյուղի հողակտորների այս հողի ձևով որ աշխատումա, քարտեզ կա, դեղին ես փոքր
տեղը ասում նշանայի ոնց որ երեխա լինի նշանը։ Էսի որ կարմիրին նոր կտան քեզի։ Այդ կարմիր անողնով է։ Լավ, ի՞նչ եք սպասում, որ քաղաքից ինչպես դες բնորոշել են, պիտի նորություն լուր գա։ Առաջ արենդային սիստեմ էր, այս 2-ից 3 տարի անգամ որ գնացին բողոքեցին, կել մարսպետարան էլ տեղ չեմ թողը։ Հրաշ ջան, մեր ամբողջ Արարատի մարզի գլխավոր հողի աշխատողը զանգեց Պողոսյանին, Խաչիկ Պողոսյանին, մեր գյուղսովետի։ Ասեց, մինչև առեսօր այդ տղեն, որ հող չունի, խիչ եք տալ այդ հողը։ Իրա ասելուց հետո Արտաշատից եկան, այդ 800 քառակուսի մետրը, որ տվել էին ինձի, որ ես սուս մնայիմ, յոլայթայիմ իմ ընտանիքով։ Եկան չափի սարքին 1000 մետր, հրաշ ջան։ Դա որ թվականի պատմություն եք պատմում, պարոն Նշան։ Անցած տարի 2019 թվականը տնամեր սարքին էս։ Չեմ հասկանում 19 թվականի այդ շրջանը։ Մոտավորապես։ Այ դուք նշում եք, որ փաստաթուղթ չունեք հողակտորի վրա։ Այսինքն եթե ենթադրենք այդ փաստաթուղթ ունեք, այդ տվյալ հողակտորի հետ կապված ի՞նչ գործողություններ եք կատարելու, որ հիմա չեք կարողանում կատարել։ Հարգելիներս, ուրեմն ես արդեն հիմք կտենամ այդ հողը, որ իմնա, արտիզան կծակեմ, ոնց որ սովորական գյուղացին ոնց է ապրում, կաշխատենք, մի բան կստեղծենք, կապրենք ընտանիքով։ Դուք մտավախություն ունեք, որ որևէ մեկը կարող է գա այդ հողը ձեզ վերցնի։ Շատ հնարավոր է։ Ես իհարկե օրենքով չեմ ասում, սա ես ուղղակի հարց եմ տալիս։ Ունեք, որ դուք ունեք, չէ՞, բայց փաստաթղթեր հողի հետ կապված։ Հա։ Եկեք այս ամենի մասին լսենք այն մարդուն, ում անունը դուք արդեն տվեցիք, խոսքը Մղճանի ներկա համայնքապետին է վերաբերում, Խաչիկ Պողոսյանն է մեր հարցերին պատասխանել։ Նախապատմություն ունի ժամանակին իմ իմանալով 91 թվականի սեփական աշնորհման ժամանակ իր բնդումով իրեն հասել է հողամաս, սեփական աշնորհված հայտնամել հողամաս չի տրամադրվել, այնուհետև դիմել է ժամանակին ինք համայնքապետարան, ընդառաջել են եւ համայնքային նշանակության հողամասի վրա թույլ են տվել, ինչ որ կացարան հրաժարական տնակ տեղադրի եւ այնտեղ ապրի։ Հետագայում շատ տարիներ այնտեղ ապրել, ընդանից առաջին պաշտոնավարումից առաջ մեզ դիմել է ժամանակին։ Մենք օրենքի սահմաններում, օրենքով այն օրենսգիրքը թույլ է տալիս 4-ից ավելի երեխա ունեցող անձին, ովքեր որ չեն մասնակցել սեփական աշնորհմանը, անհատույց տրամադրել հողամաս։ Իմ համար համայնքապետը ավելի է խճճում պատմությունը, այսինքն պարզապես 91-ի գործարքը կիսատ են թողել, նորն են սկսել, հիմք ընդունելով 4 երեխայի ծնող լինելու հանգամանքը։ Ամեն դեպքում, պարոն Մուրադյան, ոչ մի անգամ գույքի նկատմամբ իրավունքի պետական գրանցում չի ստացել, բայց համայնքի ղեկավարը նշեց, որ օրենքով սահմանված կարգով տվել են, հաշվի առնելով, որ 4 եւ ավելի երեխայի առկայության պարագայում անհատույց տվել են հողամաս։ Դուք նշեցիք, որ ժամանակին այնքան չարեցին, ես ընկա աճուրդի տակ։ Հիմա մենք ուզում ենք հասկանանք, այդ հողամասը ձեզ տրվելա անհատույց, թե աճուրդով եք գնում, թե վարձակալության հիմունքներով, դա էլ նշվեց արենդա բառը։ Ուրեմն արենդան խոսքը վերաբերում էր 91 թվականին։ Ուրեմն այդ հողաբաժանությունը 91 թվին որ կատարվեց, ինչ չհասավ այդ տնամերձը։ Ես որ գնացի նորից դիմեցի, արդեն այն վաղ Իսաջանյան թվականներով, արդեն թվականներով։ Ես դեռ չեմ հասկանում մի բան, նույն հողակտորի մասին է խոսքը եւ 91 թվականին եւ վերջերս, որ ընթառաչել են, որպես որտեվ 4 երեխայի հայր եք։ 91 թվին, որ հողը չտվին, ես հենց պապայինս տանն էի ապրում։ Դուք ի սկզբանե հայրիկի տանից դուրս գալուց հետո տեղափոխվել եք նույն հողակտոր։ Այդ հողակտորը, որ տարան էլի, նույն արենդի ձևով տվեցին առաջի անգամ։ Ջուրը շատ դժվար էր իմ համար գրելը։ Մի օր եթում էիր դուրը փակեր եւ այլն, ոբշեմ։ Թողի մեկ ամ մտամ Իսաջանյանի մոտ, նախագահի մոտ, ասիմ, պարոն Իսաջանյան, այս ձևով չեմ կարա ես։ Ասեց, արի դու տան հորը թաղամասներից վերևի մասը, այնտեղ ջուր կա։ Ասի, պրոբլեմ չկա, այնտեղից դուր։ Եկան այնտեղից չափի նույն 800 մետրը, այնտեղից տվեցին։ Փարք ասու, ջուրը կա, ամեն ինչը կա։
Դա հենց այն հողակտորն է, որը մենք տեսանք։ Այո, այո։ Որտեղ 20-ից ավելի տարի եք ապրում արդեն։ Դե երևի 93-ին, եթե չեմ սխալվում, այդ բախտմանից այդ հողակտորի վրա։ Եթե 93-ին շատ ավելի շատ 20-20, քան 20-ը։ 20-ը, եթե չեմ սխալվում, 27-ը տարի արդեն այդ հողակտորի վրա եմ։ Հիմա եկեք լսենք նաև մի մարդու, ով բոլոր իրավիճակներում ձեզ թեւ ու թիկունք է ու նույնիսկ հողը պատճառ չեղա, որ նա հանձնվի։ Ձեր տիկինը Մարիամ Մկրչյանն է գալիս տաղավար, դիմավոր ենք։ Բարի երեկո, տիկին Մարիամ։ Բարև ձեզ։ Դուք նախնական զրույցում ասել եք, որ նախկին համայնքապետի հետ անձնական զրույց եք ունեցել։ Կմարամասնեք մեզ, ինչ զրույց եք ունեցել, ինչ պատմություն է եղել։ Երբ որ ես գնացի հողա խնդրելու, ասում էի, որ ի վիճակի չենք, մեզ հողակտոր տվեք, որ ապրենք, էլի։ Ինձ այդ հողակտորը որպես արենդ տվեցին, մնացինք 96 թվից։ 96-ին, պաստորեն, 93-ին չի եղել դա։ 96 թվից ես այս որտեղ նստում եմ, այդ հողակտորի վրա էի։ Մշակում էի, այն վաղ առուները ջուր ունեինք, որ ոքման ջրեր ունեինք, մշակում էի, երեխեքին 4 երեխա ունեմ, մեծացրեցի։ Ինչ պատմությունը կասեք Իսաջանյանի հետ, երեխեքին է մեծացրել։ Իսաջանյանը ասեցի, մի հողաբաժանություն չկա, արդեն աճյուրթ է, հողերը վաճառվում է, եթե կարաք մասնակցեք աճյուրթին։ Այդ որ թվականն էր։ 96 թվականին արդեն ասեց աճյուրթ է, հողաբաժանություն։ Դուք չմասնակցեցիք այդ աճյուրթին։ Չէ, մենք չենք մասնակցել։ Հետո ի՞նչ եղավ այդ հողատարածքի հետ կապված։ Ոչ մի բան, այդ մեր որտեղ որ նստել ենք, այդ հողատարածքը աճյուրթի չմասնակցեց, մենք սենց մնացինք։ Մնացինք 17 թվին, նորից գնացի մեզ երկրորդ նախագահի մոտ։ Եկեք լսենք նախ եւ առաջ պարոն Աշոտին Իսաջանյան, ինչպես է նա հիշում այս պատմությունը։ Ես իրանից ոչ վարդ եմ ուզել այդ տարիների ընթացքում, միայն 91-92 թվից էր ընդեղ։ Իսկ ժամիք էին դեր մնում են։ Եթե դիմացը լինեն, դա իմ խնդրեմ չի։ Ես չեմ կարող հենց այդ դրիտա օրենքներն փոխվել։ Այսօր համարից ունի 150 միլիոն բյուջե, իմ ժամանակ 60 միլիոն էր։ 50 միլիոնը ես մանկապարտեզ էի փալի հաստական դրոց։ Ես չեմ կարողացել, ոչ թե չեմ ուզեցել, այլ չեմ կարողացել։ Հողը ջրի ոչ մեկին չեն տալի այն ժամանակ։ Պետք փող ուզեն, իրանք երևի չի հասել, ես էլ չեմ կարողացել ձևակերպել։ Տարտարաններ նոր գյուղապետը սեփականաշնու էր։ Տեսեք ինչ հետաքրքիր իրավիճակա։ Ըստ էության, իհարկե կարող է ցավալի լինի իմ խոսքը հիմա եւ ձեզ համար եւ շատ-շատերի համար, բայց համայնքի ղեկավարը իր բարի կամքի դրսևորում է եղել, թե ինչ ա եղել, ինչա նշանից համար անհասկանալի է, ինչա նշանակում ես վարձ չեմ ուզել։ Ի վերջո դա համայնքի բյուջե մտնող գումար է, այդ վարձակալության գումարը, եւ ոչ թե որևէ համայնքի ղեկավար իր գրպանը պետք է դնի եւ իր միջոցներով լավություն անում։ Դրանով լավություն չի արվում։ Երկրորդը, 2017 թվականին գնացիք, դրանից շուտ չեք գնացել։ Չէ, մնացել ենք երկար տարիներ, նորից պարոն Պողոսյանին։ Մինչև 2017 թվականը երբեք եղել համայնքի ղեկավարի մոտ այդ տվյալ հողակտորի հետ կապված։ Միշտ էլ գնացել եմ։ Միշտ նույն պատասխանն է եղել մինչև 2017 թվականը։ Միշտ պատասխանը անվճար չենք կարա հողակտոր տանք։ Ես ասում եմ, որ ինչքան մինչև վերջ այդ հարցը երբ կլուծվի։ Իսկ 2017-ին ինչ փոխվեց։ Իսկ 2017 թվին անձամբ ես ինքս գնացել եմ, խնդրել եմ Խաչիկ Պողոսյանին, ասել եմ, որ երկար տարիներ Իսաջանյանին էլ եմ ասել, որ վճարովի է հողակտորները, անվճար չի։ Ինքը զանգահարեց, ես հենց կաբինետում եմ, մեր զանգահարանեց Արտաշատ պարոն Օրդոյանին, ասեց, որ հասանելի է, 4 բազմազավակ, իրանց հասնում է։ Անցավ մի քանի վաղ, մեզ ասեց, մենք կտեղեկացնենք Արտաշատ Օրդոյանից։ Հետո ինչ եղավ։ Տեղեկացանք, որ հողակտորը հատկացվե մեզ։ Ահա։ Չափագրումներն եկան Արտաշատից Օրդոյանին ասելով, եկան 1800 քառակուսի մետր արենդ էր գրվում,
Արենդելի։ Արենդելի։ Չէ, հիմա արդեն տնամերձ է գրվել 1000 մետր տնամերձ չափագրողներն եկան, չափագրեցին 1000 մետր։ Իրականում ինչ է եղել, նաև այդ հարցի պատասխանն է տալիս Մղջան համայնքի ներկայիս ղեկավարը, փոքրիկ դադարից հետո կիմանանք։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ինսունականների սկզբին սկսված պատմությունը 2020 թվին ավարտ դեռ չունի։ Այսպիսին է իրականությունը այսօր, որին անդրադառնում է երկրի թիվ 1 թոք շոուն։ Մենք վերադառնում ենք, հիշեցնելով, որ եթե դուք էլ ունեք անլուծելի թվացող հարցեր, մենք դրանց լուծումը կարող ենք գտնել միասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Վերադառնալով, եւս մեկ անգամ առաջարկում եմ լսենք ներկայիս համայնքապետին Մղջյանի, մեր եթերում կրկին պարոն Խաչիկ Պողոսյանն է։ Մենք ավականիով տրամադրում ենք հողամասը, սակայն պարզվում է, որ համայնքի կադաստրային քարտեզում նշված հողամասը չի փոխվել բնակավայրերի, այլ մնացել է գյուղատնտեսական։ Ինքը տանում է, որ գրանցի, այսպես ասած, առաջանում է գրանցման համար խնդիր, մենք, քանի որ ընդանում է դեռ այն ժամանակ խոսակցումները, որ կազմվելու է գլխավոր հատակագից։ Երբ որ դիմել էր, խոսակցում կար, որ կազմվելու է, հետագայում արդեն պրոցեսը գնաց կազմվեց գլխավոր հատակագից 18 թվականից պրոցեսի մեջ էր, այս տարի եկել է գլխավոր հատակագիծը, մենք նշել ենք, որ այս սա պետք է փոխվի բնակավայրի հող, հենց հատուկ այն բանի համար, որ այդ մարդը ունենա իր կացարանը օրինական, և գալիս է չփոխված, մենք չենք կազմնելի մասնավոր հիմնարկը, որը որ պակատվել է պետական պատվի։ Այսինքն համայնքապետի խոսքից հասկանալով ենթադրություն ենք անում, որ նրանք ամեն ինչ փորձում են անել, բայց կաշկանդված են, այդպես է, պարոն Գալիկյան, թե… Ուրեմն խնդիրը որն է, երբ որ 2016 թվին համայնքի ավականին որոշել է, որ բնակելի կառուցապատման իրավունքով հողատարած կատկացնի ընտանիքին, որից հետո համայնքի ղեկավար, իդեպ նշեմ անհատույց, անվարձահատույց, որից հետո մեկ տարի անց համայնքի ղեկավարն է որոշում կայացնում, որ կրկին անվարձահատույց այդ հողատարածք 1000 քառակուսի մետր համապատասխան ծածկագրով պետք է տա ընտանիքին, անձիկ որ դիմեն, ինչպես համայնքի ղեկավարն ասեց, ըստ էության մերժում է ստանում, որ այդ հողը ոչ թե բնակելի կառուցապատման իրավունքով բավա, այլ այդ հողը պարզապես գյուղատնտեսական նշանակության վառելահող է, և մի հարց ասեմ արդեն առաջ գալի, համայնքի ղեկավարը մի փաստաթուղթ է տվել ավականին ունպես, որը առոչինչ է, այսինքն գոյություն չունեցող փաստաթուղթ է, որովհետև նման ծածկագրով բնակելի կառուցապատման հողատարածք չկա, նման ծածկագրով կա գյուղատնտեսական վարելահող, իսկ ամենամեծ զարմանքը ինձ համար նա էր, որ ինչպես կարող է համայնքի ղեկավարը չիմանա իր գյուղի, իր համայնքի հողի նպատակային նշանակությունը, դա վարելահող է, թե գյուղատնտեսական նշանակության հող է, եթե չգիտի այդ ամեն ինչը, ոնց է հողատարածք հատկացնում։ Մենք վերջին ժամանակներս նմանատիպ բազմաթիվ քրեական գործեր կան։ Պարոն Գալիկյան, մեր լրագրողը նկարումների ժամանակ նույնիսկ այդ հարցն է բարձացրել համայնքապետի հետ զրույցում, եթե նույնիսկ գյուղատնտեսական նպատակներով ծառայող հող պիտի լինի, ապա ինչու չեք առաջարկել այդ տարբերակով սեփականաշնորհումը, պատասխանը, եւ ոչ միայն դրա պատասխանը, այլև թե ինչպես է համայնքապետը տեսնում հարցի լուծումը, եկեք նայենք եւս մեկ անգամ էկրաններին։ Կարող եմ առաջարկել, ենթադրենք առաջարկել ճարժական տնակը տեղափոխել այնտեղ, որտեղ որ սահմանված է, ենթադրենք, տարբերակ եմ ասում, սահմանված է բնակավայրի հող և նշված համայնքային հողը հատկացնել, սակայն հիմա խնդիրը նրանում կլինի, որ այդ 4 երեխան, հա, արդեն մեծացել են, իրանք էլ երեխա ունեն այն ժամանակվա համեմատ։ Մենք մեր լիազորությունների շրջանակներում ամեն ինչ արել ենք, բարիկամքի ցուցաբերել ենք, ընդառաջել ենք, որ
Մարդը ունենա տարիներ շարունակ ինքը կարնդը տնակում ապրելուց հետո տարիներ շարունակ ապրելուց հետո ունենա իր կացարանը։ Իսկ իրենց ասել եք, որ գոնե հողը կարող են սեփական աշնորել։ Չենք առաջարկի, որտեղ սպասել ենք այս պատասխանին։ Քննարկում ենք տարբերակները եւ ավելի հակված ենք, որ նույն պատասխանը չի գա, որովհետեւ ակնհայտ որ ինքը արդեն իսկ բնակավայրի մեջ, սեպի մեջ խրված հատված է, չի կարող այլ տարբերակ լինել, պարզապես ինձ թվում է թերացել են կազմում։ Ամենաառաջին հարցը, որ հենց եկել է, առաջինը դա է դահվողածը, թե չէ, ու հարցը բարձրացրել են կազմողներին։ Աջակցել ենք, անձամբել եմ ես տարել և բարենի տեսքով, ֆինանսական տեսքով ենք աջակցել։ Հասկանալի է, համայնքի ղեկավար փորձում է ամեն կերպ աջակից լինի ընտանիքին, բայց արդյոք ընտանիքին գյուղատնտեսական նշանակության վարելահողը պետք է։ Եթե գյուղատնտեսական նշանակության տան է հողակտորը ձեզ սեփականության իրավունքով, դա ձեզ համար նորմալ է։ Այդ պարագայն ոչ մի շինարարություն չեք կարալու։ Չէ, ահա, չէ։ Իսկ այն, որ կարող է այդ ամբողջ հողակտորից մի քանի հեկտար, այդ 0.1 հեկտար, այսինքն 1000 քառակուսի մետրը կառավարությունը առանձին փոխի նպատակային նշանակությունը, ես դա մի քիչ իրատեսական չեմ նայում այդ ամենը։ Չի, միգուցե ամբողջ հատվածի հողի նպատակային նշանակություն միգուցե փոխվի, բայց կփոխվի թե չի փոխվի։ Ես մի բան չեմ հասկանում, որ այդ ուղղության այդ հողակտորը որ կա, սաղ տնամերձներ է, եկել է այս անկյունը, դա գյուղատնտեսական է։ Ինչ գիտեք որ տնամերձը։ Իմ հարևաններն են ապրում, ես չեմ իմանում։ Պարոն Նշան, քանի որ իմ ձեռքի տակ չկա ձեր կողմից մատնանշվածի հետ կապված փաթեթ կամ փաստաթղթեր, ձեր հարցի պատասխանը ես չեմ կարող տալ։ Հնարավոր է, որ մի հատվածը լինի բնակելի կառուցապատման, մյուսը լինի գյուղատնտեսական։ Ի վերջո չի կարա, եթե մի տեղից սկսվում է նպատակային նշանակություն ողի, մի տեղ ավարտվում է ու չի կարա ամբողջական նույնը լինի։ Կարող է այդքանը կա, այնքանը չկա։ Իրականում այդ քարտեզագրման մեջ այդպիսի բաներ կա, օրինակ մի փողոցի մի մայթը կենտրոն համայնքն է, մյուս մայթը Նորք Մարաշը արդեն համարվում ու կադաստրային գները փոխվում են։ Նույնը ձերը կարող է հենց վերջի տնով սկսվում է արդեն վարելա հողերը, դրա համար է այդպիսի խնդիր։ Իսկ արտաշատում հենց ինձ ընդեղ ասեցին, եթե քո գյուղապետը չի ցանկանում քեզ այդ հողակտորը տա, ես ինչ անեմ։ Ասեց, ես ուզում եմ այդ հողակտորը անձամբ ընձնից լինի, կտամ քեզ։ Արտաշատում ով ա ձեզ ասել։ Պարոն Օրդոյան, ես չեմ ճանաչում ազգանով ասում եք, խոսքը մարսպետարան նաղի արտաշատի։ Մարսպետարանի աշխատակիցներից։ Բայց ինչ, պարոն Գալիկյան, մենք լսել ենք պարոն Օրդոյանի խոսքը վերաբերում է Արարատի մարսպետարանի հողաշինության եւ հողօգտագործման բաժնի վարիչ պարոն Արտավազդ Օրդոյանին, ահա ինչպես նա մեզ նկարագրեց իրավիճակը։ Եկել են իմ մոտ դրա հողամասի խնդիրը, նստած է որպես հողամասը, նստած է որպես գյուղ նշանակության հողամաս։ Որպեսի տանամերձ սարքենք, այսինքն բնակելի տուն ունենան այնտեղ ապրելու, շատ էլ երեխաներ ունի, իշխան գիտեմ 4-5 տես, չէ՞, մոտավորապես է միշտ։ Որպեսի կատեգորիա խնդիր լուծեն, տրամերձի նպատակով հողամասի տրամադրման խնդիր լուծվի, կատեգորիա պետք է փոխվեն։ Արդեն ստացել են միկրոռեգիոնալ մակարդակի տես տարածական պլանավորման փաստաթուղթը, այս հարցը արդեն համագեկաստատի սկսում կլուծի, խնդիր չի լինել արդեն։ Տնամերձ հողամասի տակ չի լինի, դա չի կարելի ասել, գրա դու տնամերձ տուն սարքի ընդեր վկայական անեկտակ իրան ասի գրա քո գիրավունքի գրանցումը կատարի։ Դե լինի տնամերձ հողամաս, որպեսզի կարողանա քաղաքացին գիրավունքի գրանցումը կատարել։ Այս ամբողջ խնդիրը։ Համայնքը կազմում է ծրագրային փաստաթուղթ, գլխավոր հատակագիծը, պես ասեմ, այդ գլխավոր հատակագիծը շրջանակվում է ցածը լուծված։ Արդեն հաստատված է, լիազոր մարմինը հաստատվել է, մարսետի որոշումներ կլինի կհաստատվի։ Ըստեյցյան, եթե ձեր մամուկները բայց մեզ մի ամիս առաջ իրանք հաստատ ասում էին, կարա գնաք տուն սարքեք, ձերնա ոնց ասեմ, հենց ինձ ասել պարոն Հարգելի, ձե դուք չեք կարա թե տուն սարքեք, տուն սարքելու համար, տուն սարքելու համար համայնքի ղեկավարը պետք է ձեզ տա շինթույլ տվություն եւ ունենաք ճարտարապետական ոլոպեին առանց հողի նպատակային նշանակությունը փոխելու համայնքի ղեկավարը ձեզ տվեց շինթույլ տվություն 308 հոդվածով քրեական օրենսգրքի իր նկատմամբ քրեական գործ արուցվելու եւ ինքը մեղադրյալի կարգավիճակա ձեռք բերելու չի կարա ինքը նման բան։ Պարոն Օրդոյանի խոսքից հասկանալի դարձա, որ ընդամենը մարսպետի որոշումն ու ստորագրությունն է մնացել։ Ես հասկացա, այո, որ ժամանակի խնդիրը հարցը լուծելու հետ կապված։ Ի
Իսկ ժամանակի մեջ ընտանիքը շարունակում է այդտեղ ապրել եւ որքան էլ ցավալի է, այո, 4 երեխա ունեք, անդա դրա մասին նշվեց, բայց 3-ը ձեզ հետ չեն ապրում, նրանք մեծ են, ունեն արդեն իրենց երեխաները եւ դուք ապրում եք առողջական խնդիրներ ունեցող ձեր այդքան սպասված որդու հետ։ Եկեք ծանոթանանք ընտանիքի պայմաններին, որը այս վիճահարույց հողակտորի վրա է։ Այս մեր տունն է, անբարոյք վիճակ, ոչ ունենք ոչ մի կոմունալ հարմարություններ, ոչ առանձին կուխնի, ոչ բաղնիկ, ոչ մի բան չունենք, հողից պատերա, դուռը, երկաթից դուռա, ճղայքներով, պատը հետագնացած, ջուր ունենք, մինչև ժամը 3-ը ջուր ենք ունենում, նրանից հետո տանիքը լրիվ անձքերով անձրևային ջրերը թափվում է, ցելաֆաներով պատել ենք մի քիչ անձրևից, ես որպես հյուրասենյակա, ձմեռը շատ ահավոր ցուրտ, ամառը շատ ահավոր շոգ, պատուհանները էլի անբարը վիճակա, ես էլ մեր փոքրիկ խոհանոցնա, որ որվա մեծամասնությունը խոհանոցում ստեղ ես լինում եմ, անհարմար, փայտերը փտած, գազ չունեմ, այդ փոքր բալոնովա, ես էլ երեխուն ննջարաննա, մեծամասնություն երեխ են ստեղ հանգստանում, քնացնում եմ, խոհանոցը տեղ չլնելու պատճառով սառնարանը ննջարանում է, պահարանն է երեխու, կոտրված, մի ձևի հարմարացրել եմ երեխու շակուսները, մեր հագուստները։ Շատ զարմանալի էր տեսանյութում, տեսեք, հնարկվում էր, որ այդ հողատարածքում բնակելի ինչ-որ բնակություն հաստատելը անթույլատրելի է։ Այդ տունը ո՞նց եք սարքել, ինչ տան մասին էր խոսքը, ո՞նց եք ապրում այդտեղ, եթե անթույլատրելի է։ Համայն կապետան, ես հասկացա, որ փորձում եմ ամեն կերպ աջակից լինի ընտանիքին և ինչ-որ տեղել աչքա փակել զուտ, որպեսզի ընտանիքը կարողանա իր նվազագույն պայմանները ստեղծի, իր կեցությունն ապահովել։ Կյանքուցը պատճառը նաև պայմանավորված է եղել այդ պատերից ներս ապրող առողջական խնդիրներ ունեցող երեխայով, ով 2010 թվականին է լույս աշխարհ եկել, խոսքը վերաբերում է ձեր այդքան սպասված որդուն, ինչ խնդիրների մասին է խոսքը։ Երեխան, որ ծնվեց, 9 ամսականում էր արդեն, միանգամից երեխայի ջերմությունը բարձացավ, ես երեխային բերեցիմ Հիվանդանոց ռայոն մասից Բրիշկ Սուվարյանի մոտը, Բրիշկ Սուվարյանը ջերմությունը իջացրեցին ու տարամտուն առավոտյան արդեն տեսամ երեխայի մոտը թույլություն, իրա սաղ կազմը արդեն ոչ իրա նման էր, երեխեն թույլ էր, սենց էլ 9 ամսականից այդ երեխեն թույլացավ, բերեցիմ Գրիգոր Լուսավորիչ Բրիշկի մոտը, բերեցիմ ուղեղային կատվածք ասեցին։ Մեր նկարանոց խումբը հանդիպել է Հայկին, տեսել նրա առօրյան, նա այսօր 10 տարեկան է, եկեք ծանոթանանք Հայկի հետ։ Ես միակ տղասա, սաղ կյանքս երազել էի տղա ունենային, 8 ամսականից երեխան ուղեղային կատվածքով հիվանդացավ, երկար տարիներ բուժվում էր, հիվանդանոցներում էր, բուժումները արդյունք չստացան, երեխայի սպաստիկան չթուլացավ, տանում էի մասաժների, լողավազան էի, լողի էի տանում երեխուն, ոչ մի արդյունքներ, դեղերն էլ անգամ ոչ մի արդյունքներ չստվեց, սայլակն էլ օգտագործում ենք, քանի փոքր էր, հիմի հետ էլ փոքրացելա չի կարում օգտագործենք, օրվա ընթացքը մեծամասնությունը գիրկը սա, գրկած, շատ դժվար է, ստա նստելու տեղն էլ էլ Երևան օգնել են, տվել են նստակ, հիմա արդեն էլ դա փոքրաց երեխայի ռազմ չափին չի, գնալով մեծանալով երեխուն անվասայլակա պետք, գումարներս այդքան չի ելների, որ կարողանանք գնել։ Երեխայի հետ կապված ոչ մի օժանդակություն չեք ստանում։ Մենակ թոշակ մանկուց հաշմանդամություն ունի, հիվանդության, այո, ըստ ամբուլատոր քարտի երեխայի, երեխան ու ջերմել է, տեղափոխել են, նա հետևել են, այնտեղ դգրվել է, որ ունեն բրոնխոպնիվմանիա, թոքաբորբ, բուժումները ստացել է և դրանից հետո
միանգամից մանկական այդ կաթվածը, ուղեղի կաթվածը չէր կարող անմիջապես արտահայտվել, դա միջև այդ եղել է, չէ, դուք ոնց որ միար ժամանակ հետո դա համարվել է պրովոկացիա, այսպես ասած, այսինքն ավելի արտահայտիչ է, չէ, դարել այդպես։ Մինչև 9 ամսականում չենք զգացել։ Ըստ ամբուլատոր քարտի այդպես էլ կար։ Հա, մինչև 9 ամսականում երեխեն լավ էր, ոտերը ցե որոշակի ֆունկցիոնալ համակարգեր ուղղակի բարձր ջերմությունը նպաստել է, որ ավելի թույլանա համակարգի տետրապլեգիա, այսինքն 4 ծայրամասերի հետ կապված արդեն թուլություն, եւ այստեղ արդեն երեխայի հետ կապած լուրջ խնամքի, լուրջ կենցաղ պայմանների հետ կապված մենք կունենանք որոշակի խնդիրներ, սակայն այնտեղ կա մտավոր թեր զարգացում, այնտեղ ամբողջ մի կենտրոնական նյարդային համակարգի հետ կապած լուրջ խնդիրներ կան, ոնց որ 10 տարեկան երեխայի համար դուք ինքներդ եք բոլորս էլ տեսանք, որ այնտեղ բավականին եւ ֆիզիկական եւ մտավոր թերզարգացում եւ գումարած այդ ամեն ինչին երեխան ինքնուրույն չի կարող, չէ՞, իրեն սպասարկի, ամեն ինչ դուք եք անում։ Ոչ մի բան։ Լուրջ խնդիրներ կան երեխայի հետ կապված, միայն հաշմանդամության կարգով, երբևիցե այդ հաշմանդամության կարգը օգտագործել եք որոշակի վերականգնողական ինչ որ մի բան, թեկուզ Երևան, թեկուզ մարզ կենտրոնն է։ Ոչ, ես սաղ իմ գումարներով վերել եմ, անգամ ամիսներով վերել եմ երազիտուն այդ Հալաբյանի վրա, Նարինե Մանուկյանի մոտը վերել եմ երեխան, ես իմ գումարներով մեքենա չունեմ, բայց մանկուց հաշմանդամություն կար, կարող էր նաև որոշակի պետպատվերի շրջանակներում այդ ամենը, չէ՞, չի արվել, նման բաներ չի եղա, չեն ասել ձեզ, դուք վճարովի հիմունքներով եք սпасակել այնտեղ։ Մենք փորձեցինք զրուցել նաև երազիտուն մանկական վերականգնողական կենտրոնի փոխտնօրեն Միսակ Դարփինյանի հետ, եկեք լսենք նրան էլ։ Երախնդիրը բավականին բարձր տեսակն է ԴՑՊ-ի, կվադրի պարեզ, այսինքն 4 վերջույթների ախտահարում, բավականին ունի մեծ մկանային տոնուս, պաստիկան բարձր երախու, բավականին ունենք այնտեղ շնչառական խնդիր, որտեղ վարաշնչում, ինչի չեն հաճախել, որովհետև ունեն ֆինանսական խնդիր ու անհարմարություն։ Երախուն վերելու, տանելու, ինքը ճանապարհը բավականին հեռու է ու իրանք դժվարանում են վերեն, անընդմեջ չէ, ուղղակի մեր ծրագրով հերթականության կարողանում ենք կանչել, իրանք եկել են մի անգամ ստացել են լոգոպետի ծառայություն, մի անգամ ջրային թերապիայի ծառայություն, ավելի շատ պալիատիվ խնամքի կարիք ունեի, քան ասենք որ իրան տանեն կենտրոն վերան, մենք իրանք տրամադրել են կանգնակ եւ աթոռ, աթոռ հարմարեցած, ու մի քանի անգամ էլ փորձել ենք կապ հաստատենք իրանք հետ, իրանք տված համարավորը որ կազմակերպության ծրագրում գրանցված է, անհասանելի է, հետևողական են ուղղակի ըստ երևույթին մեկջել ինֆորմացիա մաթեի պակաս ունեն խնդրի տեսակի հետ կապված, բայց որպես ծնողներ հոգատար բարեհամբույր լավ մարդիկ են, ամեն դեպքում վատը չենք տեսել, ինչ էլ որ ասել են ընդունել են ու փորձել են անել ստացումների։ Այս դեպքում մենք գիտենք, որ վերականգնողական յուրաքանչյուր անգամը երեխային մի քայլ առաջ է տալու, եւ ինչքան շուտ այնքան լավ, եւ այս դաթարները շատ ավելի մեծ հավանականությամբ շատ ավելի հեռու են տանում դեպատի մասով։ Տիկին Մարիամ ասաց, որ ընդամենը մի քանի ամիս է տարել, չէ՞, Փաստորեն Տիկին Մարիամ։ Տեսեք, այս ծիրները տարիներով, այսինքն առանց որևէ դաթարների իրենք շարունակաբար աշխատանք են պահանջում, եւ մկանային տոնուսի ուղղությամբ, եւ ընդհանուր զարգացման, խոսքի զարգացման, շարժողական համակարգի զարգացման, այնտեղ տարիքային անչողություն սկսած ամբողջությամբ կաղում է Փաստորեն, հա Տիկին Մարիամ, ոչինչ դրված չի, մի շարք խնդիրներ թվարկեց մեր մասնագետը, բայց ավելացնեմ, քանի որ մեր Տիկին Մարիամը անդադար նշում է, որ երեխան ունի խնդիր, բայց անդադար ամենակարևոր խնդիրը նշեցին, հողատարածքի խնդիրը, մենք ունենք այսօր ավելի կարևոր խնդիր ԴՑՊ-ով երեխան, որը պահանջում է խնամք, այստեղ նաև կա Տիկին Մարիամի բացակայությունը, քանի որ Տիկին Մարիամ, եթե դուք անդադար, հա, լավ, տարին 1 անգամ մեկ տարի, տարին երկու անգամ եկ տարել, բայց հնարավոր է մինիմալ պայմանները ստեղծել տանը երեխայի մտավոր զարգացման խնդիրները հաղթարելու համար, այնպիսի խաղեր, որ ընդամենը հարկավոր է քար վերցնել հատակից եւ նրա հետ սկսել աշխատա, այս ամեն ինչը կապված չի գումարի հետ,
հասկանում եմ նաև կա այստեղ մեծ գումարի հետ կապված խնդիրներ, որ երեխային կարողանանք ապահովել այդ ամեն ինչը, բայց բացի այդ, տեսեք, բայց միևնույն ժամանակ սա կրթության հարց է, ինչպես պետք է երեխային, այնպես է պետք էլ ծնողին, ես անընդհատ առնչվում եմ նման տեսակ խնդիրներին, եւ երեխայից բացի ծնողին է առաջին հերթին անհրաժեշտ այդ օգնությունը, նախ եւ առաջ օգեբանորեն հաղթահարելու եւ երկրորդ հերթին պատրաստ լինելու տնային պայմաններում անելու են մինիմալը, ինչպես դուք ասում եք, որը գումար իրենից չի ներկայացնում, բայց գիտելիք է պահանջում։ Պարոն Մուրադյան, ես համաձայն եմ ձեր ասված յուրաքանչյուր խոսքի համար եւ դրա համար առաջարկում եմ մեր Մարիամի ժեստ հոգեբանական կենտրոնի աջակցությունը։ Նույնպես առաջարկում եմ օնլայն տարբերակով աշխատանք, նույնիսկ եթե գումարի հետ կապված խնդիր ունենք, մենք նաեւ այդ գումարային հարցը կարող ենք դնել մի կողմ եւ ձեր երեխայի հետ սկսել աշխատել օնլայն տարբերակով, նույնիսկ ճանապարհի վրա գումար չվատնելու համար։ Այս գործողությունները, որը երեխան հիմա չի կարողանում նստել, դա գալիս է, որ փոքր տարիքում, մինչև 3 տարեկան հասակը, իր ամենակարևորագույն շրջանն է, որ պիտի աշխատացնենք իր մտավորը, իր մկանները, որպեսզի այսօր ունենանք, որ երեխան ոչ թե պարկած վիճակում գտնվի, այլ նստած վիճակում։ Մենք մոռացանք ամբուլատոր քարտում նշված էր նաև էպիլեպսիա, այսինքն այստեղ բացի աշխատանքների հետ լուրջ բժշկական անձնակազմի խնդիր կա, կազմակերպված կոնսուլտացիաներով, խորհրդատվությունները, այսինքն եթե նա էպիլեպսիա գրանցված պիտի լինի ինչ-որ միտեղ, համապատասխան նևրոլոգի հսկողություն պիտի լինի, այսինքն մի թիմ պիտի աշխատի, որ եւ նաեւ ծնողի հետ պետք է աշխատի, որովհետեւ ծնողը ինքը պատրաստակամությունը կարող է շատ բարձր լինել, սակայն նա չկարողանա հաջորդական քայլերի այդ պայմանավորվածությունը հասկանալ։ Իրականում տեսանյութում էլ ասված, որ ինֆորմացիայի պակասը շատ մեծ է, էլի դուք չեք իմացել, թե ոնց ապրեք այդ խնդրի հետ, հա, սենց ասենք, չեմ, ուղղակի չգիտեմ, տարածքային բժիշկ գոյություն ունի, տարածքային ղեկավարում գոյություն ունի, բժշկական, առողջապահական, երբ որ այդ խնդիրը առաջացել է ձեր երեխայի մոտ, ձեր ընտանիքում այդ խնդիրը հաստատվել է, այսպես ասած, ձեզ չեն ուղղորդել արդյոք, կամ հենց ձեր հետ չեն աշխատել, որ ասեն, տիկին Մարիամ, գիտեք, այսպես պետք է անեք, այսպես պետք է անեք, խոսքը պարոն Գիտխանյանի վերաբերում է երեթե ընտանեկան բժշկին, ով առաջին խորհրդատուն պիտի լիներ այդ դեպքում, դեպի նեղ մասնագետներ։ Այո, մեր ընտանեկան բժշկուհին ասում է, ես նյարդաբան չեմ, ինքը նյարդայինի հետ կապված ոչ մի բան չի կանում, ուղղորդել փորձել է ձեզ։ Ես ուղղորդել եմ, տարել եմ Արտաշատ ուղեգրային բանով, Արտաշատ չունի մանկական նյարդաբանական բաժանմունք, Երևան էլ եմ բերել, Գրիգոր Լուսավորիչում, Սուրբ Մարիամ Աստվածածնում, երեխան բուժում էր աստացել, երկար ամիսներով սպարկել ենք Գրիգոր Լուսավորիչում, դեղերը Ռուսաստանից էր գալի երեխային, ուղեղային։ Տիկին Մարիամ, մենք միջև եթերից առաջ խոսել ենք այդ մասին, մենք չենք կարող երեխայի զարգացումը տալ դեղերի միջոցով, ես հասկանում եմ, որ դրանք են անհրաժեշտ երեխայի զարգացման համար, բայց այստեղ կարևորագույնը երեխայի մտավորը զարգացնել, փայտիկի միջոցով, քարի միջոցով, ծառի միջոցով, այստեղ դեղամիջոցը ոչ մի կարևորագույն դերով չի կարող հաղթահարել երեխայի խնդիրը։ Ամեն դեպքում պետք է բուժումը ժամանակ անհրաժեշտ է, որովհետև նախապատրաստող հող է ստեղծում, եթե կա այնտեղ ֆունկցիոնալ խանգարումներ եւ այլն եւ այլն, եւ այդ մանկավարժական հոգեբանական մանկավարժական աշխատանքները ավելի նպաստավոր են դառնում, բայց մենք չպետք է մոռանանք նաեւ վերականգնողական կենտրոնի տնորենի խոսքը, որ ինքը նշեց, որ արդեն խնամքի կարիք ունի երեխան, գուցե եւ ամեն ինչ փորձվածը, մենք խոսում ենք նրա մասին, որ ամեն ինչ հնարավոր էր, գուցե եւ հնարավոր էր, բայց կան շատ բարդացված դեպքեր, որտեւ էպիլեպսիա, ԴՑՊ եւ այնտեղ շատ խնդիրներ, որոնք որ շատ ավելի բարդացրել են երեխայի վիճակը, եւ գուցե ինչքան էլ աշխատանք տարվի, արդեն մանավանդ տարիքն էլ մեծացել է, շատ նվազագույնը լինել, բայց ամեն դեպքում նաեւ նույն վերականգնողական
կենտրոնի փոխտնօրենի խոսքը, որը հետաքրքիր բան ասեց, ինչ ինձ համար անընդունելի է համենայն դեպս, ոչ թե իր ասած, այլ իրավիճակը։ Չա նշանակում, ասենք, հեռախոսահամարը, որը տվել եք վերականգնողական կենտրոնում, անհասանելի է այն դեպքում, որ մարդիկ անընդհատ փորձում են հետաքրքրվել երեխայի հետագա զարգացմամբ կամ առողջությունով։ Ասենք, ինչի անհասանելի, կամ ինչի դուք չեք փորձել։ Ես անհասանելի չեմ եղել, ես որ ինձ զանգահարեցին երազի տանից, ես մի անգամից ասել եմ, ես գումար չունեմ, ես տաքսի եմ վերցնում ավտոմեքենայով, 5000 ամեն օր ես դաշտում աշխատում եմ, վերում եմ, ասեցի ինձ կարա կօգնե գոնե գալ գնալու գումարը, դուք ասեցի մեկ է։ Խնդիրը ճանապարհածախսի գումարի մեջ է, թե կենտրոնում եք դուք գումար վճարել։ Ոչ, չէ, կենտրոնում ես ուզում չեմ արել։ Ահա, ես գնալու գալու գումար չունեմ։ Ես օրինակ հասկացել եմ, որ կենտրոնում են գումար վճարել։ Ոչ, մենք ստացել ենք ամեն ինչ անվճար։ Ինձ ես խնդրեցի ինձ կարաք օգնեք գումարային միշտ բերեմ, էլի չկտրվեմ երազի տանից։ Այսինքն ձեր ամբողջ խնդիրը ճանապարհածախսնա, որ տանեք բերեք երեխային, հա։ Շաբաթը քանի անգամ պիտի տանեք։ 4 անգամ, բացի շաբաթ կիրակի։ 5 անգամ նշանակում է։ Այսինքն շաբաթական 20000 դրամ ամեն օր, մի ամիս, ամեն օր ես ինքս բերել եմ։ Դաշտում էիմ աշխատում, թութունագործ, ոնտեղից գումարը վերցում էիմ, ինչև հասնում եմ տուն, բերում էիմ, հասնում եմ մի ամիս ամբողջ օր, ու ես որ էլ չկարողացամ գումարը բերեիմ, էլի մեքենայի վարձը տայմ, ես իրանց դիմեցի նա։ Մի արդարացեք, որովհետև մենք բոլորս էլ հասկանում ենք, որ դա մեծ գումար է մեր հանրապետությունում ապրող սովորական գյուղացու համար, և այս տեսակ ընտանիքներին այո պետք է աջակցություն լինի, ու ոչ միայն հովանավորների կողմից։ Դադարից հետո մենք կվերադառնանք պատմությանը և Հայկին։ Այդպես էլ անցյալում անկատար մնացին այս ընտանիքի բոլոր ցանկությունները, որոնք նրանք նպատակ էին փորձում դարձնել։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք։ Հիշեցնում եմ, այս ընտանիքին դուք էլ հնարավորություն ունեք օգնելու, աջակցելով Հայկին, կատարելով դրամական նվիրատվություն, որը ծառայելու է Հայկի ամենօրյա խնամքին։ Եթե ցանկություն ունեք միանալու մեր գործին, ապա այցելեք մեր պաշտոնական կայք երակի w.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգարեք խմբագրություն +374 60 50 33 17։ Դադարի ընթացքում դուք նաև մի բան բարձրաձայնեցիք, այն, որ նպաստառու եք եղել ժամանակին և այսօր զրկված եք նույնիսկ դրանից։ Պատճառը ո՞րն էր։ Հրաշ ջան, պատճառը այն էր, որ ամուսիններով գնացինք աշխատելու, 2 ամիս նպաստը տվեցին, դրանից հետո կդրին նպաստը։ Գնացիմ, ասիմ, ինչի մար, կդրիք, ասին, բա պետական աշխատող եք, ձեզ էլ չի հասնում նպաստ։ Դե ես ասի, ժամանակավոր է այդ աշխատանքը, ցելի տարին չի, ասես, մեզի հետարքիր չի, ցույց է տալի, որ պետական աշխատող է։ Համակարգն է։ Վերջացավ ժամանակը, թղթերը տարան, ազատման թղթերը տարամ, տվիմ իրանց, ասի, դե քո ասելով թուղթը բերել եմ, դե վերականգնի իմ բանը, երեխու նպաստը։ Մինչև առիսուր այդ նպաստը չեմ վերականգնի։ Մենք փորձել ենք զրուցել Արտաշատի սոցիալական ապահովության տարածքային մասնագետի Հրաչիկ Վիրաբյանի հետ այս հարցի շուրջ։ Պատասխանը այսպիսին էր. Իրանք, որ աշխատել եմ այս ընթացքում, ես չեմ սպասարկել աղջանակը, այդ գործով չեմ տիրապետում, բայց ընդ իրանք աշխատել են նախկինում, չեն տեղեկացրել, այդ պատճառով ինչ-որ առաջացել է հետկանցման խնդիր, լուծել են այդ խնդիրը, ինչ-որ հետկանցում են արել, օրենքով սահմանված կարգով։ Պետքա իրանք ապրիլ-մայիս ամիսները ստանային անցողի, հունիս ամիսն էլ հետը պետք է ստանային, բայց քանի որ մայիս ամսին չեն ներկայացել փաստագրման, իրանք այդ գումարը հետ է գնացել, իսկ հիմա որ ներկայացրել են փաստաթղթերը հունիս ամսին, հաջորդ ամսվանից իրանց ընդհանուր գումարը վերականգնվի, կստանան, իրանք գումար չեն կորցնի, միջնորդագիրը ներկայացնում ենք նախարարություն, նախարարությունը գումար ուղարկումը ինքը ամիս չի կորցնի, այդ դեպքում էլ ինքը կստանա ապրիլ, մայիս, հունիս անցողիկ,
հուլիսը ընթացիկ, արդեն կստանա իր հասանելիք, նպաստը իր գումարի չապով։ Պարոն Նշան, մենք անպայման հետևելու ենք այն ամենին, ինչ քիչ առաջ պարոն Հրաչիկը Վիրաբյան բարձրաձայնեց։ Եթե խնդիրներ լինեն, մեր իրավական ծառայությունը պարոն Գալիկյան համագործակցության շրջանակներում։ Եթե իրականում խոսքը գործ չդառնա, ինչպես ասացին, հարցը լուծված է։ Զարմանալի էր, այսօր ում հետ զրուցեցինք, բոլորի հետ հարցերը լուծված են, բայց ոչինչ տեղից դեռ շարժված չէր։ Որովհետև տարիներ շարունակ սպասեցին, մինչև 4 երեխաներից մեծամասնությունը կդառնան չափահաս, այլևս տանը չեն լինի։ Ամուսնանան իրենց երեխաները ունենան։ Մեկը կդառնա, որը ամենահատուկ կարիքներովն է, արդեն 10 տարեկան, եւ հիմա կսպասենք մինչև նպաստի վերականգնման ինչ որ տեղեկանքի տեղեկանքը կհասնի ինչ որ մի տեղ, ինչ որ մի ժամանակ տեղ, որպեսզի 22 թվականից նրանք լինեն նպաստառու, երբ երեխաներն արդեն բոլորովին կդառնան չափահաս։ Սա այն համակարգի թերացումն է, որի մասին մենք տարիներ շարունակ բարձրաձայնում ենք, բայց խնդիրը ոչ միայն պատկան մարմնի անգործունեությունն է, այստեղ ինչպես մենք տեսնում ենք ակները, այլ նաև ընդհանուր իրավիճակի վերահսկողության բացակայությունը։ Եվ առաջին հերթին իհարկե հանրային վերահսկողության։ Երբ տեսնում ենք, որ կան հանրային վերահսկողություններ որևէ իրավապահ կամ, չգիտեմ, հատուկ ինչ որ վայրերի նկատմամբ, մենք գտնում ենք, որ դա իհարկե լավ է մարդու իրավունքների տեսանկյունից, բայց տեսնում ենք, որ ուղղակի շարքային իրավիճակում այն էլ հատուկ կարիքներով երեխաների առումով այդ վերահսկողությունն իսպառ բացակայում է։ Եվ դեռ երկար տարիներ կբացակայի, որովհետև շատերը կարծում են, թե դա կլինի խառնվել ընտանիքի գործերի մեջ, երբ հակառակը մենք պետք է գործի դնենք սոցիալական ծառայությունը, եւ այսպես խնդիրներն իհարկե դեռ կշարունակվեն։ Անվասայլակը, որը հարկավոր էր հայկին, ոնց հասկանում եմ, արդեն փոքր է։ 10 տարեկանի համար դա հատուկ անվասայլակի տեսակ է։ Մենք սատար հասարակական կազմակերպության հետ հաշմանդամների որոշել ենք ձեզ այսօր նվերներ մատուցել, առաջինը հենց հաշմանդամի հատուկ այլակն է հայկի համար, եւ ոչ միայն հագուստը, խաղալիքները եւ անհրաժեշտ բոլոր պարագաները, որոնք մի քիչ ձեր հոգսը կթեթևացնեն, մեր եւ մեր գործընկերոջ կողմից խնդրում եմ որպես նվեր ընդունեք։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ առաջին հերթին ձեզ եւ երկրորդ էլ սատար հաշմանդամների կազմակերպությանը մեզ հետ ընկերանալու եւ համագործակցելու համար։ Հուսով եմ, որ սա սկիզբը կլինի այն բոլոր լավ գործերի, որոնք մենք միասին կկարողանանք ձեր ընտանիքի համար անել։ Առաջինը առողջություն, և խնդրում եմ, գոնե թող սա լինի ձեր վերջին հուզմունքը, որտեղ մենք այսօր դժվարությամբ լսեցինք առաջին հերթին ձեզանից ձեր իսկ պատմության մանրամասները։ Սիրելի հեռուստադիտող, եթե ունեք հնարավորություն օգնելու այս ընտանիքին, գլխավորապես հայկին, ապա խնդրեմ արձագանքեք։ Մենք խոստանում ենք ձեր յուրաքանչյուր լուման ծառայեցնել նպատակին։ kisabatslusamutner.com կամ խմբագրություն զանգահարեք 060 50 33 17։ Կհանդիպենք ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։